Պարոն Ղազարյան, վերջին շրջանում պարգևավճարների բաժանումը պետական ապարատում հանրության կողմից բավականին քննարկվեց եւ կան տեսակետներ, որ սա թալանի կոռուպցիայի դրսևորում է եւ հարց են բարձրացնում իշխանություններին, որ ձեզ ընտրել ենք թալանը հետ բերելու համար, բայց դուք այսպես քողարկված թալանի տեսքով պարգևավճարներ եք բաժանում, սրան ինչպես եք վերաբերվում, ինչպես կարձագանք եք։ Նախ մեր երկրում կա օրենք, որը սահմանում է, թե պաշտոնատար յուրաքանչյուր անձ ինչքան վարձատրություն պետք է ստանա։ Ասենք օրինակ կա բազային աշխատավարձ 66150 դրամ, եւ ենթադրենք վարչապետի գործակիցն է 19, նշանակում է այդ բազային աշխատավարձը պետք է բազմապատկել 19-ով ու ստանալ վարչապետի 1 ամսվա աշխատավարձը։ Բայց պարզվում է, որ մեր երկրում միայն դեկտեմբեր ամսին վարչապետը ստացել է 10 անգամ ավելի շատ գումար, քան օրենքով նախատեսված է վարչապետին վարձատրության համար։ Ու դες բոլոր պաշտոնյաներին։ Ու իրանք ասում են, գիտես, դե մենք լավ ենք աշխատել, մենք խաղաղություն ենք բերել, մենք չգիտեմ ուրիշ միջոցներ, մի րոպե, այդ սա ձեր պարտականություններն է, որի կատարման համար օրենքը սահմանել է վարձատրության չափ։ Ըստ էության օրենքի խախտման պես է տեղի ունեցել։ Բա իհարկե, դա պետական բյուջեի միջոցների ակնհայտ վատման դրսևորում, ընդ որում իրենք իրանց լիազորությունները օգտագործելով։ Տեսեք, օրինակ ասում եմ, պարգևավճար, չէ՞, հենց հեշտ հարմարվել ենք մենք այդ ես։ Պարգևավճարը դա լրացուցիչ վարձատրություն է, որը տրվում է մարդուն իր պարտականությունների կատարումից դուրս լրացուցիչ պարտականություն կատարելու, աշխատանքում ակնառու հաջողություններ ունենալու, չնախատեսված ձեռքբերումներ ունենալու համար։ Ասենք դա կարա վերաբերվի ամբողջ կազմակերպությունում, ենթադրենք մեկ աշխատակցի, երկու աշխատակցի, ով որ ակնառու հաջողություններ ունեն։ Եթե ազգային ժողովի բոլոր падգամավորները նույն չափի գումար են ստանում եւ դա կոչվում է պարգևավճար, ի՞նչ պարգևավճար, ինչ են արել իրանք բոլորը միասին, դի սխրանքներ են գործել։ Այն ինչքան իրանք աշխատավարձ ստանան, դա 660,000 դրամն է։ Այսինքն չէ, համարում ես, օրինակ իրանք ասում են դա քիչ է, որ մասնավոր ոլորտում է շատ, գնացեք մասնավոր ոլորտում աշխատեք։ Ղազարյան, սա ներկայացնում են նաև այսպես, որ պետական աշխատողներին խրախուսման համար, քանի որ ըստ իշխանության ներկայացուցիչներին աշխատավարձը պետական ապարատում բավականին ցածր է եւ գրավչությունը բարձրացնելու համար, ինչպես նաև կոռուպցիոն ռիսկերը նվազեցնելու համար պարգևավճար են տալիս։ Հնարավոր է այս տարբերակով կոռուպցիոն ռիսկերը նվազեցնել կամ պետական ապարատի աշխատանքը գրավիչ դարձնել։ Նորից եմ ասում, ցանկացած օրինակ, երբ որ ես նշանակվել էի մարզպետ, ես գիտեի, թե ինչքան է դրա վարձատրության չափը, եւ եթե դա ինձ համար քիչ է, ուրեմն ես չպիտի համաձայնեմ այդ պաշտոնը զբաղել։ Երբ որ ես նշանակվել եմ դեսպան, ես գիտեի ինչքան վարձատրություն եմ։ Հիմա ասեք, դե մտածեմ, ասեմ, դե հիմա քիչ է, ուրեմն պիտի կոռուպցիայով զբաղվեմ, իհարկե չէ։ Եթե քիչ է, քեզ հարմար չի, չպիտի այդ պաշտոնը զբաղեցնես։ Ով ասում, որ եթե պետական պաշտոն է զբաղեցնում, պիտի անպայման կոռուպցիայով զբաղվես, ոչ։ Ի սկզբանե դու գիտես ինչ պարտականություններ պիտի կատարես, եւ քեզ դրա համար ինչքան վարձատրություն է։ Գնացես, դե ես հիմա եկել եմ, խնդրում եմ ինձ լրացուցիչ վարձատրեք, ուրիշ տեղեր ավելի բարձր են վարձատրում, գնան դե աշխատի, որտեղ որ բարձր են վարձատրում։ Պետական ոլորտում նորից եմ կգնում, եթե խրախուսանք անհրաժեշտ, բա պետական ոլորտում քաղաքացիական ծառայողները բացի աշխատավարձներից ունեն նաև սոցիալական փաթեթներ, որոնց մեջ մտած են նաև առողջապահական ծախսերի փոխհատուցում, կրթական ծախսերի փոխհատուցում, հանգստի ծախսերի փոխհատուցում։ Դրանք այդ ամեն ինչը արված է քաղաք ծառայողների աշխատանք ավելի գրավիչ դարձնելու համար։ Իսկ հիմա ավելի շատ վարձատրություն են ստանում ոչ թե քաղաք ծառայողները, այլ բարձրաստիճան պաշտոնատար անձին քաղաքական հայեցողական պաշտոն զբաղեցնողն է։ Դրանց պրեմիան ո՞րն է, դրանց պարգևավճարը ո՞րն է, ինչ լրացուցիչ աշխատանք է կատարը ենթադրենք ազգային ժողովի նախագահը, որ ասում է ես պիտի բարձր վարձատրություն, ասում եմ մենք խաղաղություն ենք բերել։ Բա որ պատերազմ է, ասում ենք խաղաղություն ենք բերել, խաղաղություն բերողները պիտի լավ շորեր հագնեն։ Բա որ 20 թվին պատերազմ եք բերել, հանվել եք ընկել եք փողոցները։ Ինչ ասելու բան է։